Ողջույն սիրելի ակնդիրներ, եթերում 57-ն է, այսօր ես ծուրս եկալել եմ Հայաստան Համաիկական հիմնադրամի նախկի գործադիր դնորեն Արավ Վարդանյանին։ Բարև Ձեզ, Վարդանյան, ողկալեմ դրա վերն ընդունելու համար։ Պարոն Վարդանյան, ուզենայ մեր խոսակցումս սկսենք 3 այժմ տեղի ունեցած այդ հարցի պատասխանից, այսպես կոչված վարչապետը եկել էր պատասխանելու ադյամարների, այսինքն՝ յուրային պատգամավորների հարցերին։ Եվ այնտեղ խոսուեց մի շատ ցավ որ խնդրի մասին Արցախը ադրբեջանի կազմում ողնել չթողնելու ինչը վարչապետը ծածտրեց ծածտրել որ մադրիդյան սկզբունքներով Արցախը արդեն պետք է ողնվեր ադրբեջ թողնվել է կամ այսպես ասենք ադրբեջանի կազմում Ձեզ համար որպես Արցախում բավականին լուծ ներդրումների եւ այսպես աշխատանքների գազմագերչի բավականին իստվում է շատ ցանը պետք է լիներ այդ հայտարարությունը նրա մանավան փոշը հաստորացվում է որ ժամանակին հայկա հայաստանի իշխանությունները ուղղի ներդրումները ्तारելեն արելեն այնտեղ որը պետք է հետագայում մնար Ադրբեջանի գազում չգիտեմ Փաշինյանը ուղակի եւ իր վրայից փորձում է ե, հերացնել այդ մեղքի բաժինը դրանով համարի խավացքAppCompat չիտել արթարանում է բայց ներմուժ ժամանակ մենք գիտենք որ արթարացում չկա այսպիսի հարցերով խնդրեմ շնորհակալ եմ հարաբերի համար իրեք շատ ծաներ է իրականության մեջ մեկնաբանել Նիկոլի որևէ հայտարություն քանի որ արդեն ձավեշտը հասել է նրան որ ինքը ավելի ալիև է կամ ալիևը ինքնով։ Սա ուղղակի մեր այսօրվա ամենադաժան բաេរից մեկն է, երբ որ Հայաստանը դեյուրը ղեկավարող անձը ավելի ադրբեջանամեծ է իր ասույթի եւ խոսքի մեջ, կամ ադրբեջանի նախագահ։ Սա, չգիտեմ, անընդունելի բառն է կամ որ բառն է, նույնիսկ չկա բառ, որով կարելի է այս ամենը ներկայացնել։ Եկեք մի ապավել հիշենք, որ թե երրորդ նախագահի օրոք եւ թե երրորդ նախագահի օրոք Ադրբեջանը շարունակա բողոքում էր համանախագահաներից բանակցային ողջ գործընթացից գործ իցույց դնելով այն, որ այդ գործընթացում բառացի օրեն ներառված է Արցախի ինքնորոշման իրավունքը ավելին ՀիմsetC նույն Իլհամ Ալիևն էր, որը տարիներ առաջ Հայաստանում տեղի ունեցած հեղաշրջումից 1-2 տարի առաջ ասում էր իր հարցազրույցներից մեկում թե հանդիպումներից մեկում, որ փակ դռների հետևում իրեն ստիպում են ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Հիմա ստացվում է, է այնպես, որ Նիկոլը վերցրել է իր վրա մի թեզի տարածում, որը ժամանակին նույնիսկ ադրբեջանական կամ թուրքական կողմերը չեն ունեցել ռիսկ վերցնելու է, եվ տեսبان ասելու։ Սա իրոք ዛուեշտ է, սա ዛուեշտ է մի քանի բաներով։ Դեսեք, ա, ինչ է իրականում տեղի ունենում։ 2018 թվականից սկսյալ բոլորս էլ հասկանում ենք, որ այս խղճակատակը ելվել է իշխանության կոնկրետ նպատակների համար, որովհետև երբ որ դու տեսնում ես, որ իշխանազավթման արցունքում իշխանության են եղել անգիրթ, որևէ անցալ չունեցող, որևէ կարմիր գծեր չունեցող, տարբեր դեղին մամուլوں աշխատակից աշխատած հար մարդիկ, դու հասկանում ես, որ չի կարող প্যাথականության սկզբունքով նման բիոմասան գաուի իշխանություն դառնա։ Ի՞նչ լինում այտպես։ Եթե իրենց փոխարեն լիներ իրական հեղափոխություն, որոնք պակուցան մեջ տարբեր երկներում են քսել են, այսինքն Եղել են շատ հակավաթիվ, բայց եղել են իրական հեղափոխություններ։ Ինչո՞վ վեր, վերաբերում է վերջին 30 տարում, ապա մենք կարող ենք երկիր առ երկիր քննարկել եւ հասկանալ, որ ովև էտեղ իրական հեղափոխություն ունեցած, եղել են գුණավոր հեղաշրջումներ, ինչպես եւ նաեւ ծեղ ունեցավ Հայաստանը։ Հիմա դիտակցելով որ այս մարտը եկել է Արցախը հանձնելու եւ պետք է նաեւ անկեղծ լինենք եւ ասենք, որ որոշ çapով ինքը կարելի է համարել նո 50 կամ 60%-ով այն ինչ պետք է անի, արդեն արել է։ Մենք ցավով պետք է հասկանանք եւ ընդունենք, որ Արցախի 75%-ը այսօր գտնվում է մեր ճշնամուտ իրավապահության տակ։ Ես լիահույս եմ, որ կգա պատմության մեջ ինչ որ ժամանակ, երբ որ մենք կերկին պայքարելու ենք Արցախի գravial տարածքները ազատագրելու համար։ Ես չգիտեմ դա երբ է լինելու, բայց Այդ ամենը տեսնելով մենք նաև տեսնում ենք որ Նիկոլը փորձում է վերջինս 2020-ի պատերազմից հետո այս 2 տարի, 3 տարին 3 տարին փորձում է անընդհատ ժողովրդի մեջ թեզը մտցնել որ Արցախը տված է դեռևս մինչև 2018-ը այսինքն Նիկոլի շատ հետևողներ կան որոնց այդ փողոցում կամ Բաքու կամ Տարբերար տեղերում խոսում են ծուրջ դեմքով կաննոմ ասում են դեռ Ղարաբաղը 97-ին Քոչայինն արդեն ցախել էր ու Երբ որ փորձում ես հակադարձել, հասկանում ես, որ տեխնոլոգիաները, որոնք Նիկոլեի վիրի իշխանությունը արևմուտքի դրդումն օգտագործում են, շատ ավելի իտանի են, կամ այն ինչ որ ես եւ դու կանում ենք։ Մենք 5 տարի շարունակ խոսում ենք, նախազգուշացնում ենք, բառացի ասում ենք ինչ է լինելու։ Ամեն ինչը, ըստ ասածով, լինում է, բացառիուտ այն, որ ժողովրդի ինչ որ մի լուր զանգված Ձերըս չի հավատում, դրան ինչ ասում ենք մենք։ Իրենց ավելի է ձերք տալի հավատալ մի բանի, որը ուղակի абսուրդ է։ Ինչպես օրինակ, հա այն հանգամանքը, որ Արցախը շուտվանից վաճառելի։ Բացի դրան, ցիրեք բազգային ժողովի նիստում մենք ականատես ենք եղանք, որ Արուսյակ Ջուլ Հակյան, հա եթե չեմ սխալվում, այդ աջակցամարորեն իր օրինակի վրա մենք հասկացանք, որ բոլոր աջակցամարորներին բաժանվում են հարցեր, նախորոք մշակված։ Անդորում հարցեր, որոնց մասին այդ աջակցամարորները գաղափար անգամ չունեն չեն հաշկանում ինչի մասին են խոսում, ես դրա վար ապացույցն էլ այդ падգամաւորու իր հարցից հետո Նիկոլի պատասխանին Ստամբուլյան կոնվենցիան կապել Արցախի կամ Մադրիդյան սկզբունքներին, այսինքն ի ցույց դրվեց իր անգրագիտությունը եւ ի ցույց դրվեց այն հանգամանքը, որ այդ վողմակում գործում են վողմակային, հա, ինչ որ պայմաններ, այսինքն կա վողմակա պետ որը բոլորին բաժանում է թղթիկներ, ասում է դու ես հարցը կտաս, դու ես հարցը կտաս, եւ երբ որ ինչ որ մի բան բաց է թողնուwał ստեղծում, մենք ականատես ենք լինում այդ ապուշությունների շարանին ինչպես երեք ենք։ Ստեյուցիան ձերնշած падգամաուրը չմոռացավ այդեվ ֆրազը, ամեն ինչ հասկանալի է, կամ խոսքեր չկան եւ այլն, ստեյուցիան նկատի ուներ հավանաբար Փաշինյանի երազած պատասխանը, չգիտեմ։ Փաշյանը հայտարարեց ժամանակին, որ ամեն սկսել է ինքը իր կետից, 0 կետից։ Հիմա այդ մարդուն կարելի է երևի հարցնել։ Լավ։ Ենթադրենք այդ մադրիդյան սկզբունքներով կամ Չեզնից քյո նախորդ ղեկավարները, մեր երկրի նախորդ ղեկավարները թողել էին դու քո 0 կետից ինչ սկսեցիր, որ հասար եւ ինչու եղավ այն ինչ եղավ։ Գիտեք, շատ կարեւոր է որ պիսի Ես բազմիցս կրկնել եմ, նորից պետք է կրկնեմ հետևյալը։ Երբ որ ես անվանում եմ Նիկոլին ដավաճան, ես առաջի հերթին ինեն համարում եմ դավաճան ոչ թե ապերազմի ընդհացքուն տեղի ունեցած իրադարձությունների համար, այլ ոչինչ պատերազմը։ Նիկոլը Հայաստանը եւ Արցախը բերել հասցրել է պատերազմի անպատրաստ, կազմականդված վիճակում ամենաառաջի կոպտագույն սխալը, որը ես համարում եմ ոչ թե սխալ, այլ ուղղորթված որոշում դա է, երբ որ ինքը Ալիևը դիր առաջի հանդիպման ժամանակ պայմանավորվեց այսպես ասել չ չիրարվա չկրակելու սկզբունքի մասին եւ Թմկարում էր դրա մասին 2018 թվականից սկսյալ Թմկարում էր, որ տեսեք սոմանային միջադեպերը կտրուկ աճել են, ի՞նչը ճիշտ էր, կտրուկ աճած էին, բայց մեր թանկագին հարգելի 60։ Այո, մեր հարգելի ժողովուրդը չհասկացավ, թե իրականում ինչ է տեղի ունենում։ Իսկ իրականում Ադրբեջանի ի նախագահ օգտագործեց այդ 2 տարին եւ Լեռնային Ղարաբաղի ողջ երկայնքով զամմաների աննախադեպ ինժեներական աշխատանքներ կատարեց։ Հզորացրեց իր առաջագի առաջնագիծը, նախապատրաստվեց հարցակման եւ 2 տարի անց ոնց որում պետք է ասեմ որ հարցակումը տեղի ունեցել այդ Սոչիի հանդիպումից ուղիղ 2 տարի անց ուղիղ նույն օրը հա սեպտեմբերի 27-ին այնտեղ իրեն 26-ին էին հանդիպել, ասած 27-ին պատրաստ սկսեցին եւ բացի դրանից այդ 2 տարվա ընթացքում Նիկոլա փոխանաց զբաղվեր բանակով առաջնագծով եւ նաмановանդ ապրիլյան պատերազմից հետո Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ եւ պաշտպանության նախարարությունը բավականին լուրջ ծրագիր էին մշակել հա նոր զենքերի գնման հաշվի առնելով ապագա հնարավոր հարցակումներ, այսինքն օտի պաշտպանության համար հատուկ ցարգ կոր այդ ամեն ինչը Նիկոլը փոխեց, առավ ոչ մեկին այդպես էլ պետք չէկող սու Իգնատիռներ, հա, եւ միջև այսօր ծառնում է ոչ թե դե Իգնատիռներով, այլ ծախսած գումարով, համեմատում է ծախսած գումարը նախորդ տարիների ծախսած գումարների հետ։ եւ արդյունքում 2 տարին որը ադերբեջանը օգտագործում էր հաղթանակին պատրաստելու համար, Նիկոլը օգտագործեց Պարտուցյանը պատրաստելու համար եւ համաձայնվեք որ աշխատակի տեսանկյունից նույն աշhatանկն է։ Շատ նույն։ Այսինքն ぼվանդակությունն է տարբեր, բայց աշխատանկ օրո գիշեր Նիկոլը պատրաստում էր Պարտուցյան, Ալի օրո գիշեր պատրաստում էր Հաղթանակի։ Եվ ի՞նչ էր անում։ วาร์คաբեկում էր բանակը։ Ժողովի մեջ ամենքեր տարածում էր որ բանակը թալանացել բացի դրանից մենք երկու տարվա մեջ դայլ ժողովթերը Վիճի գնի Նիկոլը Հայաստանում թե, թե Արցախում փոխեց գրեթե բոլոր ռազմական փորձ ունեցող գեներալների գրեթե բոլոր པ་շտոնների նշանակվեցին մարտիկ, որոնք չունեն ռազմական փորձ եւ որոնք ակնհայտ էր որ պատերազմի սկզբի դեպքում չեն կարողանալ ուղեկավարեն բանակը եւ այսօր երբ որ այս կամային զինվորական པ་շտոնյանին դատում պատերազմ տեղ ունեցած ծերությունները ես չեմ զարմանում Ու ես չեմ կարող միանշանակ բնդել, որ այդ աշտոնյաներին եղել է կոնկրետ հրաման ինչ որ դավաճանություն անելու։ Սա էլի խնդիր է։ Խնդիրը այն է, որ բոլոր այն գեներալները, որոնք պետք էին պատերազմի օրերին, կարծես թե մի կողմ էին շփրտվել, বেরել էին մարտիկ, որոնք որոշները բավականին լավ մասնագետներ էին, բայց փորձ չունեին։ Եվ Հայաստանը եւ Արցախը հայտնվեցին պատերազմի մեջ անպատրաստ աշխատակով եւ, արցախը, և, արցախը, և Ամենակարևորը՝ մի ղեկավարով, որը պատերազմի սկզբի առաջին օրը կանխագուշակեց պատերազմի ավարտը եւ ազգային ժողովի ամբյունից հայտարարեց, որ եկեք պայմանավորվենք, որ ինչ է լինի, մենք մեզ պարտված չենք սկա։ Սա է հասկանում եք, սրանք ասել եմ նորից եմ ասնակ սատանիստ են։ Սրանք պետք է մենք բոլորս ուշադրություն դարձնենք թե Նիկոլ Տել կնոջ թե բոլորի այդ շրջապատի շարժու ձևին, խոսույթին, վերջերս տեսանք, որ Ինք այլի խմբակցության միջի ժամանակ Նիկոլի դիմած դրած էր Ադրբեջանի դրոշի գույներով երեք ժամացույց։ Ես երբեք չեմ հավատա որ սապատականություն է։ Ոչ, Հայաստանու իշխանությունը զավթված է Թուրք-ադրբեջանական երկրների հատուկ ճարայությունների կոմիտեից։ Դրան նաև կարող է գումարել արևմտքի որոշ երկրների ներկայությունը։ Եվ իրենց գլխավոր նպատակը Ոչ միայն Ռուսաստանի դաշնությունը այս տարածաշրջանում չանելն է, ոչ միայն Արցախանձնելն է, այլ ընդհանրապես այս փոքր Սուրբ Ղագաթորը Ադրբեջանի եւ Թուրքիայի փայ դարձնելն է։ Այդ դրա համար են իրենք այստեղ։ Ես այդ հարցը իր սեփական կետից չառնակելու մասին ինչու տվեցի, որովհետեւ ի՞մա նաև գալիս է այդ սեփական կետից սկսած բանակցությունների տապալումը բացատրելու ժամանակը եւ մի վտանգավոր թեզ են դվել արդեն հրաπαрақ որ Հայաստանի հայոց բանակում շատ էին 1940 այնտեղ դասալիքներ 11000 եւ այլն որով թիվը Ալիևի հնչեսրած թիվն է նույն գուցե սա նաեւ օկնություն է Փաշինյանին, չգիտեմ Իմալ սկսել է եւ հենց երեկվա ազգային ժողովի նիստում շատ հանգամանալից արդրադարձավ է թե ինչ է նկատի, ինչ նկատի ունի 5-րդ շարադրությունը, այսինքն որ բարսաշտյանն ամտուբ սփաները չեն ընդարկվել թե հրամանի կամ ինքնակառավարում են ցուսաբերել եւ այլն։ Սա արդեն այն նեղ ավելի նեղ, նեղ շրջանակն է, որին Փաշինյանը սկսել է մեղադրել պարտության կամ միրբանակցությունների տապալման տեսեք անկախապես զավեշտը երբ որ երկրի ռեկավարը պատերազմական վիճակում գտնվող երկրի ռեկավարը օգտագործում է բոլոր հնարավոր եւ անհնարին առիքները իր իսկ երկրի բանակը փախարակելու համար սա անընդունելի բան է <NU> ես համոզված եմ, որ աշխարհից ծագացած է։ Գները դուք համարում եք հիմա այլ բան, մենք պատերազմի մեջ ենք դար։ Միանշանակ։ Խաղացում դեռ չկա։ Խաղացում չի լինի։ Գիտեք, ամենաដաժան բանը, որ պետք է բոլորըս գիտակցենք դա այն է, որ քանի կա Նիկոլը լինելու է ասֆալտ և լինելու է արուն։ Ասֆալտով չգիտեմ ոնց իրեն հաջողվում է գնել շորթի համակրանքը, ինչ որ մի մասի շորթի արյունով գժվացնել մեզ։ Գիտեք, եթե մի հետ գնանք 5-6 տարի առաջ, այնտեղ որում ասելով դիմում եմ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, դուք կարող եք դժգոհ լինել նախքին ցանկացած իշխանությունից, դուք կարող եք դժգոհ լինել այս կամ այն պաշտոնյանից, դուք կարող եք զայրացած լինել որոշ անարտանությունների վրա, բայց վերհիշեք ձեզ 6 տարի առաջ եւ անկեղծորեն Ասեք, արդյոք դուք ամեն առավոտ, երբ որ արթնանում եք, առաջին բանը ինչ որ ձեր մտքում աացնում եք, տեսնա զինվոր մահացել է, թե ոչ։ Ես ամեն առավոտ վախով եմ արթնանում։ Ես ամեն առավոտ, երբ որ հեռախոսս վերցնում եմ ձերքս, մտնում եմ Facebook, վախով եմ մտնում, որտեղ մեջս անդադ վախը, որ էլի զոհում ենք, էլի տարած կենք է, եւ ամենա ցավալին այն է, որ այդպես է լինում։ են. Մենք ծողացող պատերազմի մեջ ենք, որը ըստ իս ուշ է շուտ, շատ հնարավոր է, շատ ավելի շուտ վերածվելու է լայնամասշտաբ ռազմական գործողությունների։ Այնինչ որ տեղ ունեցավ 3-4 անգամ Սյունիքի մարզում, սա ըստ իս առաջի հերթին նպատակուներ տեսնել միջազգային հանդրացան վերաբերմունքը Ադրբեջանի սահմանքին։ Եկեք լինենք անկեղծ, մենք չտեսանք այդ վերաբերմունքը։ Նիկոլայ Սոր կարարավարության նիստին ի գով զրո վերաբերում։ Այնքա գովն էր էլի կապել Եվրոպական միության, այո, Եվրոպական միությունը ինչ որ թուղթը հարաբարակ է չեմ էլ կարդացել, որովհետև այնինչ Եվրոպական միության դիտորդները պետք է անային երեք, իրենք չեն արել։ Իրենք չեն արցանագրել Ադրբեջանի ագրեսիան, հակառակը Եվրոմիության, հա, պաշտոնական ներկայացի չհետո այդ արել է կողմերին կոչով դիմելա, որ այ շուձել է միտաց արեք, ժամարքաց, այսքան փակել են աշկերտը նրա վրա իշտ եղել ուեցել։ Բացի դրանից ցավով պետք է ասեմ, ես դեռևս չեմ տեսել Իրանի իսլամական հանրապետության արձագանքը երեքվա դեպքերին։ Իսկ միգուցե Ադրբեջանը նաև ուզում է հասկանալ ինչ ո՞նց է պատասխանելու նման իրավիճակներում Իրանը։ Մի կողմից մենք տեսնում ենք, որ Իրանի ամենաբարձր ղեկավարությունը Գրեթե ամենօրյա ռեժիմով հայտարարում են, որ անընդունելի է համարում Հայաստանի գործող որևէ ճամանների փոփոխությունը։ Մյուս կողմից մենք ականատես ենք վերջին 1 ամսվա մեջ մի քանի անգամ դեպքերի, որ մեր ճամանները խախտվում են, եւ ականատես ենք դրա, որ դերևս Իրանի իսլամական հանրապետության կողերը մնում են միայն կողեր։ Մենք չենք տեսնում ռեալ, հայ ինչ-որ ռազումական բաներ մյուս կողմից մարդկանց կարող է թվալ, որ ես մեղադրում եմ Իրանի Իսլամական Հարաբերությանը, իհարկե ոչ, որևէ մեկը, այլ թվում Իրանի Իսլամական Հարաբերությունը եւ Ռուսաստանի Դաշնությունը լինին իր Ամերիկայ համալսարանների կամ ցանկացած երկրի չի պաշտպանելու մեր ճամանները, մեր փոխարեն։ Ամեն մարդ պետք է հասկանա, եթե դու քո ճամանը չես պաշտպանում, ապա ուրիշ իր շինվորին չի ների, որ կողողի վրա հարուտի։ Եվ այս առումով դեր չի երկու օրվա տեղ ունեցածը ինքն է թվում է փորձեր, փորձեր տեսնելու թե միջազգային հանրությունը ինչպես է ինչ գնահատական է տալու բացի դրանից։ Հաշկացնում էին Նիկոլին, որ ինչ որ խոստացել էս, պետք է անես, իսկ ես, ես բազմիցս նշել եմ, որ Նիկոլը բոլորին է բաներ խոստացել ու ոչ մեկին չի անելու։ Չի անելու, որ իր իայությամ կցող է։ Կցող է, որտեվ հենց մի կողմը բռնեց մյուս կողմից ապտակե ստանալու։ Դրա համար չի անելու։ Նիկոլը մեզ գիտակցաբար տանում է կրկին պատերազմի մեջ տանում է կրկին ապարդության եւ այդ ֆոնի վրա ինչ են անանում նա պատրաստում է հասարակությունը ասելով որ մեր բանակում գործում է 5-րդ շարժում, 6-րդ վահ, կարող է 7-րդն էլ արդեն այդտարեն բացի դրանից Կոնստանտ բողոքում Ռուսաստանի Դաշնությունից։ Այսինքն ի սկզբանե Նիկոլայ Մես պատրաստումա մի իրականության, որում լինի դա 1-ամիս հետո, 3-ամիս հետո ինքը բունկերից լայվ ਆ մտնելու եւ ասի հետեւելը։ Ժողովուրդ, դե բանակը չկար, բոլորը դավաճանային, բոլորը փախել էին։ Դե ռուսը գիդեք, չոկնեց։ Դե մենք էլ ինչ անենք։ Ինքը դրան ամես պատրաստվում։ Հիմա ինչքան շուտ մեր ժողովուրդը դա հասարակությունը դա հասկանա, այդքան շուտ անդիմությունը կարողանա կազմակերպել փողոցային պայքարը այս աշխանության դեմ։ Վերջինս Մոսկվայից հայտարություն ելավ, կարծիքով Անցալորն էր, որ ամենա ձեռք է ելել պայմանավորվածություն Ադրբեջանի եւ Վրաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի ռեկավաների հերթական հանդիպման հետ կապված, որը տեղի կունենա ինչպես իրենք էին գրել մեր տարածքում այսինքն Ռուսաստանում նկատի ունի։ Ինչ սпасել այսքան բանից հետո ինչ սпасել հերթական հանդիպումից։ Դե դա արդեն հերթական չէ, որովհետեւ դա նաև ինչ-որ երาดարձությունների հետևող հանդիպում է եւ նոր թեմատիկա է ունենում։ Ես եկ միաժամանակ նաև տարածվել է լուր, որ ճի՞ բացառվում Վաշինգտոնում նմանատիպ հանդիպում։ Եվ եթե չեմ սխալվում Ռուսաստանի դաշնությունում հանդիպան մասին լուրը տարածվեց ավելի ուշ քան այլուրը որ Վաշինգտոնում պլանավորվում է Նիկոլի եւ Ալիևի հանդիպումը։ Ինչ սպասել է այդ հանդիպումներից։ Բարրացի ոչինչ։ Խնդիրը նրանում է, որ Նիկոլը թե Վաշինգտոնում, թե Ռուսաստանում, թե Եվրոպայում ունի դված խոստումներ։ Անդորում այդ խոստումների գերակշիռ մասը բավարարում է Ալիևին։ Դրա համար Ալիևը ցած է հանդիպել Նիկոլի հետ, թե Մոսկվայում, թե Վաշինգտոնում, թե Գվինեայում որտեղ ուզի Նիկոլ Ալիևը մեծ սիրով էդ է կանդիպի որտեղ շատ քներեք բարի համար լոխ акты մարդ որը պատրաստ է ամեն ինչ տալ դրա համար Ալիևը պատրաստական է մյուս կողմից մենք տեսնում ենք որ երեքվա իրադարձություններից հետո տեղյուն դեր ունեցած ադրբեջանական նարատիվը այն է որ դեմենք պատրաստ ենք հայերեն հաշտ ապրել, հաշտության պայմանագիր կնքել, բայց տեսեք հայր ինչ են անում։ Այս ամենը նախապատրաստական աշտակտն են լայնացավալ պատերազմի համար, որովհետև Ալիևը մի կողմից հասկանում է, որ դեմը սուտ ասան է, քծող, որ իր խոսքի տեր չի լինելու, մյուս կողմից Ալիևը չի ուզում վաթամատ դուրս գա, ոչ Պուտինի մոտ ոչ բայդենի մոտ, ոչ եվրոպայի տարբեր երկրների ղեկավարների մոտ եւ համաձայնվելով հանդիպումների նախապատրաստվում է ռազմական գործողությունների, որոնք նաեւ որոշչապով ձեռք են տալի եւ եվրոպային, եւ ամերիկային, եւ շատ կարեւոր է իսրայելին, որտեղ այդ ռազմական գործողությունների սկզբան դեպքում մենք ականա տեսնենք լինելու դրա, որ նաեւ փորձելու են ներքաշել Իրանը։ Որովհետեւ այս տարածաշրջանում գլխավոր թիրախը այսպես կոչված արևմտյան մեծ համակարգի դա Իրանն է եւ Սյունիկը Հայաստանից կտրելու նախաձեռնությունը ոչ այդքան միայն Ադրբեջանինն է կամ Թուրքիայինն, այլ նաեւ Իսրայելինն եւ Արևմուտքին, որտեղ Սյունիկը վերցնելով Իրանը հայտնվում է տոտալ շրջապակման մեջ, այսինքն՝ չի ունենալով որևէ ուղի քաղաքակիրթ, կակ, այսպես ասած, աչքարի շփման համար։ Սա իրականությունն է, որը մեր ժողովրդը պետք է հասկանա՝ սпасել Նիկոլ ալիև հանդիպումից ովևէ դրական բան պետքը։ Կարող է կոնստանտ սпасել վակբան, ինչպես ես եղե ունեցավ Պրագայում, երբ որ հանդիպումից հետո ակնհայտ դարավ, որ Նիկոլը համաձայնվել է, որ Արցախը լինի Ադրբեջանի մաս։ Սա է Նիկոլից ովևէ դրական բան, բան սпасել չկա։ Քանի կա Նիկոլը թափվելը արում, քանի կա Նիկոլը մենք ունենալու ենք Զոհեր, քանի կա Նիկոլը կարող է Հայաստանում որոշ գյուղերում ավերանա ասֆալտը դա միակ բանն է որ ավելանալու է ասֆալտը եւ արուն։ Շնորհակալ եմ տեղեկատվության համար։ Կան դիպենք իրենի բանակումներ։